Շիրակի մարզում թիմ ընտրությունները վերահսկող 3 տարածքային ընտրական հանձնաժողովները այսօր մեկնարկել են տեղամասերի գույքերի տրամադրման գործընթացը։ Մարզի 4 խոշորացվող համայնքներում վաղը դեկտեմբերի 5-ին տեղի կունենան ավականու ընտրություններ համամասնական ընտրակարգով։ Այսօր հանձնաժողովի նախագահներն ու քարտուղարները ստանում են տեղամասի գույքը և իրավապահների ուղեկցությամբ դրանք տանում են տեղամասեր։ Այսօր ըստ ժամանակացույցի արդեն Բոլոր տեղամասերի նախագահ քարտուղարները ստանում են համապատասխան նյութերը, սարքավորումները եւ անմիջապես դրանից հետո տանուր տեղամասի անձնաժողովի անդամներով եւ սարքավորումների օպերատորներով սկսում են տեղամասային ընտրական տեղամասային սենյակների կահավորումը։ Հակամաճարակային կանոնների պահպանման համար նախատեսված ախտանիչ միջոցներ եւ դիմակներ՝ քվյաթերտիկներ, ծրարներ, քվյախցիկ, քվյատուփ, ամենը ընտրությունների կազմակերպման համար համապատասխանեցված ընտրողների թվին։ Սարքերի համար նյութեր, էլի հագանեխիշ նյութեր են, որբեսի ամեն մեկի բանը մատնահետ կվերցնելուց հետո սրբվի համապատասխան նյութով, որբեսի այդ վիրուսը չտարածվի։ Կերենական պիտույտներ, դիմակներ, այդ ամեն ինչը օգտագործման համար նախատեսված պլակատներ, COVID-1, COVID-2 եւ այլն, այդ ամեն ինչը թվյաթերթիկներ, համապատասխան չափի, էլի ըստ կախված ընտրողների քանակից։ Տարածքային ընտրական հանձնաժողովի նախագահն ու անդամները տեղամասային կենտրոնների նախագահներին ու քարտուղարներին եւս մեկ անգամ հիշեցնում են ընտրության անցկացման կարգն ու մանրամասները։ Կան այսպես պլակատներ, ժողովուրդ ջան, սրանք արդեն փակցնում եք տեղամասին կամ ուտքի մոտ կամ տեղամասի ներսը, պարտադիր, արգելիներս, պարտադիր, բացի այս պլակատներից կան նաև ընդեղ էլի ուրիշ պլակատներ, COVID-ին նվիրված եւ այլն, կահավորելուց դրանք բոլորը նորից փակցնում եք, բայց սա ուզեցավ, նրանք կարող եք եւ դուրսը փակցնել եւ ներսը, բայց սրանց պարտադիր, որտեղ գիտեք արդեն պետք է փակցնեք, որովհետեւ մարդիկ ծանոթանան դաշիկների կամ քուսակցության անդամներին, սա քրեատիվի ծերն է, արգելքներ։ Համապատասխան գույքի տեխնիկայի դրամադրումից հետո հանձնաժողովականները կրկին իրավապահների ուղեկցությամբ գնում են դեպի տեղամասեր կահավորման աշխատանքները սկսելու համար։ Քվեատերտիկները դասավորվել են քաղաքագներով, անհատական կնիկների վիճակայանությունն է լինելու եւ գույքի կահավորումը վերջացնելուց սեյֆը հասնում ենք ոստիկաններին եւ վերջետքան նորակարգում։ Այս ծրարը գիտեք, չէ՞, դանակը սեյֆը փակցրել է։ Կահավորման ավարտից հետո չհերկիզվող պահարանների բանալիները հանձնվում են իրավապահներին։ Հաջորդ օրը ժամը 7-ին տեղի կունենա հանձնաժողովականների նիստը։ Ժամը 8-ին կբացվեն տեղամասերի դռները եւ կմեկնարկեն ընտրությունները։ Տիգրան Եգուրգինյան, Խան Հովանեսյան, այսօր։ Գյումրու Սերգեյ Մերկուրովի անվան նկարչական դպրոցն արդեն 100 տարեկան է։ 100-ամյա Հոբելյանը դպրոցը նշեց նորաստեղ շենքում իր հին ու նոր սաների մասնակցությամբ։ Ներկայում շենքը գործում է կենտրոնական զբոսայգունքից նախկին Թումանյանի անվան գրադարանում։ Հոբելյանական օրը նշանավորվեց դպրոցի նկուղային հատվածում քանդակի դասարանի բացման հանդիսավոր արարողությամբ։ Կարևոր է, որ մեկդարյա պատմություն ունեցող այս դարբնոցը տեսնում ենք այսօր շնչող։ Երբ կա հոգացավություն, հավատացեք, որ ամենաչնչին միջոցներով կարելի է կերտել և ստեղծել, արարել ինչ-որ մեկ բան, որը իր մեջ արվեստ է կրում։ Ես ուզում եմ, որ այդ արվեստի շունչը ոգին կարողանա փոխանցել մեր մատաղ սերնդին և նոր հանճարեղ անուններ դուրս գան հենց այս օջախից։ Դպրոցի շրջանավարտներից ոմանք այսօր այստեղ են։ Առանձնահատուկ ձևով շնորհավորում եմ հենց ձեզ։ Թող լավագույն ավանդույթները շարունակվեն այս դպրոցում։ Հպարտ եմ այս դպրոցի գոյության և պատրաստակամ եմ մշտապես այս փառավոր կրթօջախի զարգացմանը։ Ընդհանուր առմամբ 7 ամիս հիմնանորոգման աշխատանքներից հետո դպրոցի ֆիզիկական տարածքը և կրթական միջավայրը ավելացել է մոտ 120 քառակուսի մետրով։ Ցուցասրահը, որտեղ հիմա ենք, ծառայելու է որպես քանդակի դասարան և պարբերաբար ցուցադրություններ կազմակերպելու ֆիզիկական տարածք։ Այս դպրոցը ուսուցանել են այնպիսի աշակերտներ, ովքեր պատմություն են կերտել, և դա շատ պատահորեցնում է։ Երբ ես առաջին անգամ ոտք դրեցի այս դպրոց, հասկացա, որ անելիք շատ ունեմ։ Դպրոցը տիպային կարույց չէր, նույնիսկ տարական պայմաններն էին բացակայում,
Բայց ինչպես տեսնում եք, 5 տարվա ընթացքում դպրոցը դարձել է բարեկեցիկ։ Մեկ դար շարունակ նկարչական դպրոցը ձևավորում է Գյումրու գեղարվեստական միջավայրն ու ոճային մտածողությունը։ Այն առանձնահատուկ բնորանն է եղել գյումրեցի արվեստագետների ու արվեստասեր հասարակության համար։ Ես ուզում ասել, որ Գյումրի բրենդը հենց Մերկուրովի անվան դպրոցն է, որ արդեն 100 տարի կրթել ու ձևավորել է ճաշակ, դարձրել է բարձրաճաշակության խարիսկ բաստոն և այսօր բարեբախտաբար շարունակում է։ Ես կուզենայի, որ երախտագիտությամբ հիշեինք մեր ուսուցիչներին Հակոբ Անանիկյանին, որի աշակերտը բախտ եմ ունեցել լինելու, Սերգեյ Միրզոյանին, որին նույնպես աշակերտել եմ, Շանթ Սարգսյանին, Ցողիկ Աբրահամյանին, Նինեն Նալբանդյանին, ցավոք իրենք այսօր մեզ հետ չեն, բայց նրանց թողած ավանդը դեռ այսօր էլ այդպես մեխանիկորեն դեռ շարունակվում է։ Մերկուրովի անվան նկարչական դպրոցում կազմակերպված միջոցառումը նշանավորվեց լավագույն շրջանավարտների աշխատանքների ցուցադրմամբ։ Լուսինե Պողոսյան, Ռաֆայել Ավետիսյան, այսօր։ 19 կայաններ ունենք ամբողջ Հայաստանում, որտեղ որ տադանումները անմիջապես ռադիոալիքներով, ինտերնետով գալիս են մեր մոտ, էկրանի վրա երևում է եւ մի 5 րոպեի ընթացքում հաշվարկում են մասնագետները տեղի ունեցած երկրաշարժերի պարամետրերը։ Սրանք 5 սարքեր են, որոնք մեզ 50-60 տարուց ավել ծառայել են, խորհրդային տարիների սարքեր են։ Սրանց կարիքը հիմա չկա, նոր սարքերը լրիվ փոխարինում են սրանց։ Ժամանակին այս սարքերն իրենց շուրջն էին հավաքում մասնագետներին գրանցված տատանումները վերլուծելու համար։ Տասնամյակներ անց վերածվել են թանգարանային նմուշների, փոխարինվելով նորագույն տեխնոլոգիաներով։ Սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայություն ՊՈԱԿ-ի հյուսիսային տարածաշրջանային կենտրոնը շարունակում է վերազինվել արդի պահանջներին համապատասխան։ Հյուսիսային Հայաստանի մասում ունենք կայաններ տեղադրված Կամո համայնքում, Լուսավիտ համայնքում եւ Սարատովկա համայնքում, բացի դա ունենք նաեւ կայաններ արդեն կենտրոնական մասում եւ հարավային մասում, նորագույն կայաններ այստեղ նույնպես կենտրոնում ստանում են տվյալներ, ընդ որում ոչ միայն այդ նշված 3-ից, այլ ամբողջ դիտացանց տվյալները հասնում են նաեւ այստեղ օնլայն ռեժիմով։ Եվ ֆրանսիացիների հետ եւս մեր համագործակցությունը շարունակվում է, արդեն գալիք տարիների համար ունենք, փորձում են գեոդինամիկական պարամետրերի, այսպես կոչված GPS կայաների տեղադրման աշխատանքը սկսել։ Նոր դիտացանցերի տեղադրման ու սեյսմոգրաֆների նորացմանը զուգահեռ փոխվում են նաև պահանջները մասնագիտական գործունեություն իրականացնող ստորաբաժանումներից։ Սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայություն ՊՈԱԿ-ի հյուսիսային տարածաշրջանային կենտրոնում օպտիմալացում եղել է, սակայն դրա հետևանքով որևէ բաժին չի փակվել, մանրամասնում է կենտրոնի պետը։ Բոլոր բաժիններն աշխատում են, իրենց բնականոն աշխատանքն են կատարում, օպտիմալացումը կապված է եղել դիտացանցերի վերազինման ավելի նոր տեխնիկաներով զինելու հետ, մարդկային կորձոնը քչացնելու հետ։ Կառույցը վերջերս համալրվել է երիտասարդ կադրերով։ Վալեր Թաթարյանը նրանցից մեկն է։ Սեյսմիկ ռիսկի գնահատման բաժնի առաջին կարգի մասնագետ է։ Երկրաբան է, ավարտել է Երևանի պետական համալսարանը։ Ուսումնասիրում է երկրաշարժի ազդեցությունը եկեղեցիների վրա։ Ճիրագի մարզում Պարսաշեն գյուղում նախկինում Պավրլի անվանվանք, եկեղեցին Սուրբ Աստվածածն եկեղեցին է, վնասվել է 1926 թվականի երկրաշարժից, գմբետ ընկել է, բայց ինչպես տեսնում ենք, վերանորոգված աշխատանքներ են կատարվել։ Ակտիվ աշխատանք է տարվում նաև բնակչության իրազեկվածության բարձրացման և արդյունքում առավել պաշտպանված դարձնելու ուղղությամբ։ Հյուսիսային տարածաշրջանային կենտրոնի բնակչության հետ տարվող աշխատանքների բաժնի կողմից սեյսմիկ պաշտպանության վարքականոնների ուսուցում և ուսումնական տագնապաշտպանություն են իրականացվում մարզերի համայնքների ուսումնական հաստատություններում։ Ամեն տարի, երբ մոտենում է դեկտեմբերի 7-ը, մենք հետադարձ հայացք ենք ցկում, թե ինչ աշխատանք ենք կատարել, որտեղ է մեր դժվարությունը, որտեղ է մեր թերությունը, այնուամենայնիվ կարողանում ենք Երևանի մեր գործընկերների հետ շտկել դրանք։ Մենք մի առավելություն, չագեշտավոր ասեմ, ունենք այն, որ մենք ականատեսն ենք եղել այդ արհավիշկի, նաև մասնագիտը վերափոխումների, եւ դա շատ կարեւոր է, որովհետեւ նաև մեխը տնում ենք մենք ոչ միայն տեսական գիտելիքներին, այլ նաև գործնական։ Համաձայն գործընկեր կառույցների հետ ունեցած պայմանավորվածությունների կշարունակվեն նաև մասնագետների վերապատրաստումները, կլինեն փոխայցեր։ Միջազգային համագործակցությունների շրջանակում նախատեսվում է 2022 թվականին առավել հզորացնել հյուսիսային տարածաշրջանային կենտրոնի հնարավորությունները։
Վարչապետ Նիկոլ Փաշինյանը մասնակցել է արտախորհրդարանական քաղաքական ուժերի հետ համագործակցության խորհրդակցական ժողովի հերթական նիստին, որին ներկա են գտնվել Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանը, Ազատական կուսակցության առաջնորդ Սամվել Բաբայանը, Ալյանս առաջադիմական ցենտրիստական կուսակցության ներկայացուցիչ Տիգրան Արզականցյանը, Արդար Հայաստան կուսակցության ղեկավար Նորայր Նորիկյանը, Ինքնիշխան Հայաստան կուսակցության ղեկավար Դավիթ Սանասարյանը, Հայաստանի Եվրոպական կուսակցության ղեկավար Տիգրան Խզմալյանը, Հայաստանի քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության նախագահ Լևոն Շիրինյանը, միասնական հայրենիք կուսակցության նախագահ Մհեր Տերտերյանը, պահպանողական կուսակցության ղեկավար Միքայել Հայրապետյանը։ Սա լավ հնարավորություն է նաև, այսպես ասած, հաղորդակցությունը պահել և մի տեսակետների ավելի լայն շրջանակի հետ առնչվել, ինչը շատ կարևոր է հետագա որոշումների կայացման ժամանակ հաշվի առնելու համար, որովհետև կան խնդիրներ, որոնք իհարկե դրանցով որոշում կայացնելու պատասխանատվությունը կառավարությանն է, մեծամասնությանն է, բայց մյուս կողմից շատ կարևոր է նաև հաղորդակից լինել այն տեսակետների հետ, որ կան քաղաքական այն շրջանակներում, որոնք դուրս են կառավարությունից, խորհրդանական մեծամասնությունից և խորհրդարանից։ Այնուհետև նիստի մասնակիցներն անցել են օրակարգային հարցերի քննարկմանը։ Ակունքում դպրոցի տարիների վերջ օգտագործվող մասնաշենքը նորոգել են, կահավորել, դարձրել նախակրթարան, մանկապարտեզի համար միջոցներ գտան, երբ համայնքը խոշորացվեց։ Հիմա 90 սան ունեն ոչ միայն ակունք բնակավայրից։ Գալիս են նաև այլ բնակավայրերից, Նոր գյուղից, Կոտայքից, Զառից ունեն սաներ։ 7 գյուղ ակունքի շուրջը համախմբել խոշորացված համայնք են դարձել 2017-ից, միավորել են տարածքը, բյուջեն, նաև խնդիրները։ Երբ որ նայում ենք աշխատանքի ծավալներին և նաև գոյություն ունեցած դժվարություններին, բնականաբար անլուծել էր թվում։ Բարդ էր սկզբում, հետո արդեն բնակիչների, վարչական ղեկավարների ու ավականու անդամների հետ համատեղ կարողացան գլուխ բերել նույնիսկ անլուծելի թվացող գործերը։ 4 տարի անց արձանագրում են, համաչափ զարգացում եղել է։ Մեր Սևաբերդ բնակավայրը բարձր լեռնային գյուղ է, որի բյուջեն տարեկան կազմում է 3.5 միլիոն դրամ, սեփական եկամուտներ տրված դոտացիայով միասին, իսկ 2 տարում Սևաբերդ բնակավայրի վրա միայն ծախսվել է 140 միլիոն դրամ։ Մի տեղ փողոցն են ասֆալտապատել, մյուսում խմելու ջուր հասցրել, ստեղծել համայնքային կենտրոններ, նորոգել են կրթական հաստատություններ, թարմացրել, համալրել են ավտոպարկը։ Հիմա կանոնավոր գրաֆիկով երթուղի են դուրս գալիս նաև այս կանաչ աղբատարները, հասնում նույնիսկ բարձր լեռնային բնակավայրեր, որտեղ աղբահանություն երբևէ չի եղել։ Ուժեղանալ, համատեղ լուծել մեծ խնդիրներ, սա է համայնքների խոշորացման հիմնական գաղափարը։ Մենք հաճախ այս երևույթը անվանում ենք խոշորացում, բայց ինքը իրականում միավորում է։ Միավորում սկսած տարական համայնքների միավորումից, բյուջեների, ֆինանսական, միջև մտքերը, գաղափարները, գիտելիքները, փորձը։ Հայաստանն ավարտում է վարչատարածքային ամենախոշոր ռեֆորմը։ Այս կիրակի թիմ ընտրություններից հետո կարելի է ասել, գյուղ ու քաղաք ձևակերպումները փաստաթղթերում չեն օգտագործվի։ Չեն լինի համայնքներ, որոնց բյուջեն բավարարում էր հազիվ աշխատակազմի աշխատավարձերի համար։ Կլինի մեծ համայնքային աշխատակազմ, մեծ բյուջե, որը հնարավորություն կտա ծախսերը նորմալ փակել և գումարներ կմնա, որպեսի ծրագրեր անեն։ Մյուս կողմից համայնքը կունենա նորմալ ճարտարապետների թիմ, իրավաբաների թիմ, կամ այլ հաշվապահների, գնումների մասնագետներ և այլն, որոնք կզբաղվեն ոչ թե մեկ բնակավայրի, այլ բոլոր բնակավայրերի կարիքները։ Տեղեկանքներ, վճարումներ անելու համար հասնել վարչական կենտրոն, դեռ չխոշորացված համայնքների բնակիչների հիմնական մտահոգությունն է, արդեն խոշորացվածների փորձը ճիշտ հակարակն է փաստում։ Համայն գալիս են ժողովուրդները լուրջ պրոբլեմատիկ խնդիրների հետ կապված, որի դեպքում պետք է միևնույն է գնային մեկ ուրիշ տեղ։ Հիմա համայնքը կարողանում է այդ խնդիրներին լուծում տալ։ Սպասվող ընտրություններից հետո Հայաստանը կունենա 79 համայնք, ներառյալ Երևանը։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանը ԵԱՀԿ նախարարական 28-րդ համաժողովի շրջանակներում հանդիպում է ունեցել ԵԱՀԿ մամուլի ազատության հարցերով ներկայացուցիչ Թերեզա Ռիբեյրոյի հետ։ Արարատ Միրզոյանը կարևորել է մարդու իրավունքների, ներառյալ խոսքի ազատության ու մամուլի ազատության պաշտպանության ուղղությամբ միջազգային ջանքերի համախմբումը։ Նա վերահաստատել է Հայաստանի աջակցությունը ԵԱՀԿ մամուլի ազատության հարցերով ներկայացուցիչի կողմից նախաձեռնված ծրագրերին ու գործունեությանը ԵԱՀԿ ամբողջ տարածքում։
Անդրադարձ է կատարվել Ադրբեջանի կողմից Արցախի դեմ սանձազերծված պատերազմի հետևանքով ստեղծված իրավիճակին։ Արտգործնախարարը ներկայացրել է ռազմական գործողությունների ժամանակ և կրակի դադարեցման ռեժիմի հաստատումից հետո ադրբեջանական զինված ուժերի կողմից իրականացված մարդու և միջազգային իրավունքի կոպիտ խախտումները։ Այլ ընտրանքային ճանապարհը լուծում չէ, քանի որ ապահովված չէ մարդկանց անվտանգությունը։ Ադրբեջանական զինված ծառայողները շարունակում են դիտարկման ներքո պահել քաղաքացիական բնակիչներին, տները։ Այս մասին գրառում է կատարել Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը։ Նա նաև նշել է, որ դիտավորությամբ զրկանքներ են պատճառում մարդկանց, պետք է ճիշտ ախտորոշել խնդիր առաջացնող պատճառը, որպեսզի արդյունավետ պայքարենք խնդիրների դեմ։ Ադրբեջանական զինված ծառայողները հանցավոր պահվածքով ամեն օր ոտնահարում են մեր երկրի սահմանային բնակավայրերում ապրող պարզ սովորական մարդկանց իրավունքները։ Հարկ եմ համարում հատուկ նշել, որ ինքներս ենք տեսել, թե ինչպես են համայնքային մարզպետարանի մարմինները, ԱԱՑ սահմանապահ զորքերը, ոստիկանության ծառայողները կամ պարզապես հարակից համայնքների բնակիչները ջանք ու եռանդ ներդնում ճանապարհներն անցանելի դարձնելու մարդկանց օգնելու համար։ Մարդկանց չարչարանքը միայն գնահատելի է, բայց ինչպես արդեն ասել եմ, հարցն այստեղ բոլորովին այլ է, ասել է մարդու իրավունքների պաշտպանը։ Ռուս խաղաղապահներն ապահովել են անվտանգությունը Լեռնային Ղարաբաղում խաղողի այգիների վերատնկման ժամանակ, այս մասին հայտնում է Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը։ Ասկերանի շրջանի բնակիչները դիմել են ռուսական խաղաղապահ զորախմբին սահմանազատման գծի մոտ գյուղատնտեսական աշխատանքների անվտանգությունն ապահովելու խնդրանքով։ Այս փուլում իրականացվում է խաղողի տնկիների վերատնկում, ասել է խաղաղապահ զորախմբի ներկայացուցիչ Ալեքսեյ Զայցևը։ Խաղողի այգիների վերատնկումը սկսվել է այն բանից հետո, երբ ռուս խաղաղապահներն Ասկերանի շրջանի Խրամորդ գյուղում տարածքը մաքրել են պայթուցիկներից և չպայթած ականներից։ Շուրջ 20%-ով կաճեն աշխատանքային կենսաթոշակները միջինում փաստացի վճարվող 46.800 դրամից, կազմելով 56.500 դրամ։ Շուրջ 30%-ով կբարձրացվի նաև նվազագույն կենսաթոշակի չափը 26.500 դրամից, կազմելով 34.300 դրամ։ Ավելի քան 33%-ով աճ կգրանցեն նաև սոցիալական կենսաթոշակների չափերը 26.600 դրամի փոխարեն, կազմելով միջինում 35.500 դրամ։ Պատերազմից հետո Հայաստանի Հանրապետության կառավարության հետ համատեղ իրականացվել են Արցախահայության սոցիալական աջակցության տարբեր ծրագրեր։ Այդ համատեքստում բացի ֆինանսական աջակցությունից Արմինե Պետրոսյանը կարևորում է հատկապես Արցախում սոցիալական աշխատողի ինստիտուտի ներդրումը, որը դրական արդյունքներ է գրանցում բնակչության կարիքների գնահատման և ծրագրերի նպատակային ու թիրախային իրականացման տեսանկյունից։ 2022 թվականի բյուջեի նախագծի համաձայն առողջապահության նախարարության պետական կառավարման ապարատի պահպանման ծախսերը կազմում են 15,277,000,000 դրամ։ Ծախսերի ավելացումը ԱՀ 2021 թվականի պետական բյուջեի համապատասխան ցուցանիշի նկատմամբ կազմում է 2,895,300,000 դրամ կամ 23.4% գումարի ավելացումը հիմնականում պայմանավորված է աշխատավարձի ֆոնդի ավելացմամբ, որը կապված է 2022 թվականի հունվարի 1-ից համակարգի աշխատողների աշխատավարձի բարձրացմամբ 15-20%, կախված բժիշկ, բուժազնակազմ և ադմինիստրացիայի վարչատնտեսական ազնակազմի հետ։ Գյուղական բուժական ամբուլատորիաների և բուժմանկաբարձական կետերի համար 2022 թվականին նախատեսում է շուրջ 371 միլիոն դրամ, 21 թվականին այն կազմում է մոտ 467 միլիոն դրամ։ Նվազումը կապված է հակառակորդի վերահսկողության տակ անցած շրջանների բուժմանկաբարձական կետերի և գյուղական բուժական ամբուլատորիաների կրճատման հետ։ Կանանց առողջության պահպանման և ծնելիության խթանման ենթածրագրով 2022 թվականին նախատեսվում է ավելի քան 61 միլիոն դրամ, 2021-ի 57 միլիոն դրամի դիմաց։ Նախարարը նաև ընդգծեց 2022 թվականի հունվարի 1-ից Արցախում բուժօգնությունն անվճար է լինելու բոլոր արցախցիների համար։
Գալիք տարի ազգային վիճակագրական ծառայությունը շարունակելու է իր ամենամյա ծրագրերը։ Համակարգի պահպանության համար նախատեսված էր գումարը շուրջ 245 միլիոն դրամ, որը 2021 թվականի համեմատ աճել է 19.7 միլիոն դրամով, ընդ որում աշխատավարձի բարձրացումը կազմել է ավելի քան 22 միլիոն դրամ։ Այս բացը նվազող գումարները հիմնականում գործող ծախսերի և գրասենյակային ծախսերի նվազումն է, որը նախորդ տարվա 21 թվականի համեմատ նվազել են ավելի քան 50%-ով։ 2022 թվականին ազգային վիճակագրական ծառայությունը շարունակելու է նաև ընթացիկ տարում կյանքի կոչած երկու նոր ծրագրերը։ Խոսքը աշխատանքի շուկայի հետազոտության ու տնային տնտեսությունների կենսապայմանների հետազոտության մասին է։ Չնայած նրան, որ դրական տեղաշարժ կա, այնուամենայնիվ կարելի է վստահաբար ասել, որ մեր շատ քաղաքացիների եւ տնտեսվարողների կողմից չեն պահպանվում անվտանգության կանոնները։ Խիստ հետևողական լինենք ու անհանդուրժող լինենք անբարեխիղճ տնտեսվարողների, խախտում կատարողների հանդեպ։ Իհարկե, նույն վերաբերմունքը քաղաքացիների հանդեպ պետք է ցուցաբերենք, բայց այս պահին դեռևս կարիք չկա քաղաքացիների հանդեպ նաև վարչական պատասխանատվության միջոցներ համատարածք իրարելու, բնականաբար ըստ կարիքի շատ անբարեխիղճ դեպքերում այդ միջոցներին էլ պետք է գնանք։ 5 հոգանոց 8 շրջիկ խմբերն այցելել են տնտեսական գործունեություն իրականացնող սուբյեկտներ, հանրային սննդի օբյեկտներ, հանդիսությունների սրահներ, մանկական ժամանցային կենտրոններ եւ իրազեկման աշխատանքներ կատարել։ Աշխատանքային խմբերում ընդգրկված պատկան կառույցների ղեկավարները միանշանակ ընդգծում են, շրջայցերը որոշակի արդյունք տվել են։ Վիրուսի բացական հետևանքների կամ որևէ հնարավոր հետևանքների մասով պարզաբանումներ ստացան եւ դրանից ելնելով բավականին զգաստացան։ Առողջապահության նախարարն ասում է, որ խոշորացույցի տակ են հայտնվելու դեղատները, ատամնաբուժարանները, բուժհիմնարկները, քանի որ անվտանգության կանոններին հետևելու առումով առողջապահական հիմնարկները պետք է օրինակելի լինեն։ Արդեն կա դեպք, երբ կիրառվել է վարչական արձանագրություն։ 3 արձանագրություն վարչական պատասխանատվության ենթարկելու հետ կապված բազմաթիվ զգուշացումներից հետո տրանսպորտային վարորդները դիմակ չկրելու համար ենթարկվել են վարչական պատասխանատվության, որի համար վարչական վարույթը իրականացնելուց հետո որոշում կկայացվի վարչական տուժ կիրառելու մասով։ Այսուհետ ուժեղացված վերահսկողություն է իրականացվելու եւ կրկնակի զգուշացումներից հետո խախտում թույլ տված տնտեսվարողները տուգանվելու են, անգամ ժամանակավոր դադարեցվելու է նրանց գործունեությունը։ Եթե կրկնվող խախտումներ են, բնականաբար պետք է դադարեցնեն գործունեությունը։ Ունոմանատիպ տնտեսվարողները պետական աջակցություն չեն ստանալու, որովհետեւ խախտման դիմաց են դադարեցրել գործունեությունը։ Իսկ բարեխիղճները պետական աջակցություն ստանալու են, եթե կարանտինի սահմանափակումների հետևանքով էական վնասներ կրեն։ Թեև կորոնավիրուսի հաղթարման տեսանկյունից ցանկալի արդյունք չի արձանագրվել, այնուամենայնիվ ստիպված են երկուշաբթի օրվանից անցնել առկա ուսուցման, ինչը ավելի մեծ զգոնություն է պահանջելու։ Որպես ծնող ես շատ ուրախ եմ, որպես բժիշկ շատ մտահոգված եմ։ Եվ այդ արդարացված կլինի միայն այն դեպքում, եթե մենք բոլորս այդ սանիտարական կանոնները պահպանենք։ Առայսօր հնարավորություն կա օրական մինչև 550 թեստավորում կատարել, առողջապահության նախարարը խոսում է ոլորտի առաջընթացի մասին։ Երեք ստացել ենք երրորդ անալիզատորը, որը մեզ ևս մոտ 300 անալիզի տեստավորման հնարավորություն է տալիս և համալրվում է նաև բուժազնակազմը։ Եթե պահանջը մեծ լինի, բժշկական ցուցումով թեստավորման ուղեգրված անձինք կարող են օգտվել նաև մասնավոր ծառայություններից և վճարել նույն գինը։ Եվրամիությունը հայտարարում է, որ իր Global Gateway հիմնադրամը միլիարդավոր դոլարներ կառաջարկի, հիմնականում նոր զարգացող երկներում կառուցելու համար բարձրորակ ենթակառուցվածքներ, օպտիկամանրաթելային մալուխներ, ճանապարհային և երկաթուղային նախագծեր և վերականգնվող էներգիա։ Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լեյենը ասում է. «Մտածեք, օրինակ, մաքուր ջրածնի ներդրումների մասին։ Մենք ունենք գործընկեր երկրներ, որոնք ունեն վերականգնվող էներգիայի առատություն։ Մտածեք Քամու կամ Արևի մասին, ջրածին արտադրելու համար, ինչը հետաքրքիր է և նրանց, և մեզ համար։ Կամ մտածեք երկու մայրցամաքները միմյանց կապող տվյալների ստորջերյա մալուխի մասին»։
Հիմնադրամը մինչև 2027 թվականը կառաջարկի 340 միլիարդ դոլար մեծամասնությունը վարկերով, այլ ոչ թե դրամաշնորներով։ Այն նպատակով ուղված կլինի առողջապահական կարողությունների զարգացմանը և կրթության ոլորտում ներդրումներ կատարելուն։ Մենք ցանկանում ենք ցույց տալ, որ ժողովրդավարական արժեքների վրա հիմնված մոտեցումը կարող է հասնել ամենահրատապ մարտահրավերներին, ասել է Ուրսուլա ֆոն դեր Լայենը։ Global Gateway-ի թարգմանաբար համաշխարհային դարպասի հիմնական նպատակն է արձագանքել Չինաստանի գոտի և ճանապարհ նախաձեռնությանը Չինաստանի նոր մետաքսի ճանապարհին, ասում են վերլուծաբանները։ Բայց արդյոք Եվրոպայի 340 միլիարդ դոլարը բավարար է մրցակցելու համար։ Միջազգային քաղաքականության հարցերով պրոֆեսոր Ջոնաթան Հոլսլագի խոսքերով Չինաստանը այսօր ունի արտասահմանյան վարկերի շուրջ 1.5 տրիլիոն դոլարի ծրագիր։ Այս ֆինանսական հզորությունը ցուցադրվեց Լաոսում այս շաբաթ, երբ այստեղ պաշտոնապես բացվեց մոտ 6 միլիարդ դոլար արժողությամբ 1000 կիլոմետրանոց երկաթուղային կապը Չինաստանի Կունմին քաղաքի հետ, որի 60%-ը ֆինանսավորվել է չինական պետական վարկերով։ Չինաստանը նաև ներդրումներ է կատարել Եվրոպայում, գնելով նավահանգիստներ, ինչպիսին Պիրեուսն է Հունաստանում, և ֆինանսավորելով տրանսպորտային ուղիները Բալկանյան երկրներում։ Հետևելով Պեկինի այս քայլերին, Եվրամիությունը այլ ընտրանք է առաջարկում։ Եվրոպան հույս ունի, որ իր գլոբալ դարպասը կարող է աշխատել մեծ յոթնյակի ավելի լավ աշխարհ ենթակառուցվածքային հիմնադրամի հետ համատեղ։ Չինաստանը դեռևս ուղղակիորեն չի արձագանքել եվրոպական ծրագրերին, միայն այս ամսվա սկզբին Պեկինը հայտարարել է, որ համաշխարհային ենթակառուցվածքների ոլորտում համագործակցության համար կա շատ տեղ։ Այսօր տեղի ունեցել Վանո Սիրադեղյանի հուղարկավորությունը, նրան հուղարկավորել են ծննդավայրում Նոեմբերյանի Կոթի գյուղում։ Հիշեցնենք, որ նախորդին մահվանից 1.5 ամիս անց Հայաստանը հրաժեշտ էր տալիս գրող և քաղաքական գործիչ Վանո Սիրադեղյանին։ Նա մահացել էր հոկտեմբերի 15-ին 75 տարեկանում, առայժմ հայտնի չէ նրա տարագրության և մահվան վայրը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ևս, Ալեքսանդր Սպենդարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում մասնակցել էր պետական գործիչ գրող Վանո Սիրադեղյանի հոգեհանգստի արարողությանը։ Դեկտեմբերի 4-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 419 նոր դեպք, ապաքինվել է 963 քաղաքացի, արձանագրվել մահվան 25 դեպք, կատարվել է 7438 թեստավորում։ Այսպիսով հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 340.396 դեպք, որոնցից 320.439 առողջացած։ Փաստացի բուժում է ստացել 10.834 պացիենտ։ Ընդհանուր առմամբ կորոնավիրուսի հետևանքով 7.669 մահվան դեպք է արձանագրվել։ Այլ հիվանդության պատճառով մահվան դեպքերի ընդհանուր թիվը 1454 է։ Ընդհանուր կատարվել է 2.396.894 թեստավորում։